Յա, կյանքիդ մեռնեմ։ Կյանքիդ մեռնեմ, հələ փողոց տանը գա նստի, նստի լա կյանքիդ մեռնեմ, ի՞նչ կա։ Մաման, պապան ո՞նց են։ Ի՞նչ ես նայում, այ խուժան լայկոտ։ Էս հատ տեղին գնեմ, սրա իսկականը տենաս։ Չես ուզեմ։ Չես ուզեմ, մեծ տղա ես, ամոթ ա, ամոթ ա, ցավդ տանեմ։ 38 տարեկան տղա ես, ինձ հերու տղա խայտառակ եք արել, դա իմ պարտականությունն ա, ես քեզ պտի տանեմ, կյանքիդ մեռնեմ։ Մեծ տղա ես, չի կարելի։ Էսա սպասի, էսա սպասի, քեռին սա կազմակերպի, ցավդ տանեմ։ Ալո, Սերոժ, ի՞նչ կա, այ որտեղ ա։ Էդ էլի տաքսի ես քշեմ։ Էլ աչք հաշի կայնի բան եմ աս։ Հա դե կտամ էլի, դու էլ արա 20,000 դրամ հիմար գլուխ ես ծակում, լա լսի, մի քան էլ քցի քարտ իզ մեկ էլ սաթիկի համար ասա, էլի։ Հա, հա, դե սպասում եմ։ Էսա։ Լա բան անկեր։ Քեռին քանի կա, լսում է, լսում է, լողացած ես, չէ՞։ Կրգեց։ Սաթիկ, ի՞նչ կա կյանքիդ մեռնեմ։ Չճանաչի, Զևսն ա կյանքիդ մեռնեմ, Ապոլոնն ա։ Գիտեմ, որ դու ինձ չես մոռանում։ Լա լսի, որ Instagram-ով նկարներ կոմենտ եմ եղել, քիչ ես պատա։ Հա տենը, մա տենը, այ քեզ բան։ Ով չի տեսել, ցավդ տանեմ։ Կյանքիդ մեռնեմ, լա լսի, դու էլի պարապը ես երեխուն բերեմ մոտը։ Չէ, տարրերը պտի սովորացնես, կյանքիդ մեռնեմ, հա։ Բա գները ինչքան ա, ոնց են չի գները, ապելսինի։ Ասում եմ, էս երեխեն տարրերը չգիտի, պտի սովորացնես, հա։ Հա, կյանքիդ մեռնեմ, դե տվյալներդ ասա, փողը գցեմ։ Աղջիկ, քու տվյալները հիշում եմ, քարտին է ասում։ Տես այկոն։ Հա, հա, հա։ Դու լավ գիտես, էլի, լավ գիտես բոլորիս չափերը և ձևերը։ Ասիս պուճուր ա, 36 տարեկան ա, ցավդ տան։ Հա։ Լա լսի, դուք էլ եք էդ հայտարարությունները ասում։ Տենց ա, տենց ա։ Քանդին, գյոզալ երկիրը, քանդին, Սաթիկ ջան։ Տա ինքս ցավդ տանեմ, նորմալ աշխատացնեիք։ Այս մեկ ալ պասած ինձ։ Հա, հա, հա։ Հա, էսա դե եկանք, հա։